ստացվում է, իսկ ինքը կարեց շենքը, ամբողջովին վերակառուցել են, հիմա համ ավարտել են այն պատը, ծածկել են, բռնում են ամբողջանը եւ ֆիքսնը։ Իսկ այնպես որ մենք եկանք դեր պատն էին ավարտում, չկար ոչինչ։ Հիմա արդեն պատերը շարած չտնավ։ Հիմա մարզերում այդպես տեղերում այդպես խնդիրներ դի կարող են լուծել։ Ընդամենը մի քանի օր առաջ հոսանքի հարցը լուծվել է եւ արդեն փորձարկում արված է, հիմա ջուրը հասնում է։ Բողակաշարը, նման բողակաշարը մոտ 1700 մետր ջրամբարից, հասնում է մինչեւ ավազան, ուստեղից 5 բողակաշարով բաշխվում է դեպի հողերը։ Հիմա լրացուցիչ այս ճրթողերի դա մոտ 23 ճրթող կա հողերի համար։ Նաև հետո այս ջրամբարի գաղափարից հետո որոշեցինք, որ գյուղը նաև էլի ստրատեգիական դիրքի նաև գաշինելու պատճառով այստեղ արևային կայաններ դրեցին։ Հիմա համայնքապետարանի վրա այստեղ 4 կիլովատ է, դպրոցի վրա 10, մանկապարտեզի վրա 3.5, նաև իրենք արդեն ունեին 3.5-3 էլ դրած, ու ամբողջովին իրենց ծախսերը փակում են, այսինքն համայնքապետարան, մանկապարտեզ, դպրոց ու նաև LED լամպեր դրեցինք, այս 4 կիլոմետր լուսավորություն են պատրաստել LED լամպերով։ Գաղափարը նաև այն էր, որ փորձենք նաև այս արևային էներգիայով նաև այդ ծախսը փակել։ Ուղղված ինչ որ կա, պիտի սենց հստակ պատկերացում ունենանք, որ անենք միասին։ Աճ ունենք նոր հիմնված այգիների, մոտ մի 20 հեկտար ինտենսիվ այգի ունենք։ Ինչ են դա, հիմնականում կարելո կա։ Պարոն նախագահյան, շատ լավ գործարել է արևային հոսանքները դնելու համար, ժողովրդի համար, համարյա 50%-ը արվել է։ Մենք խնդրեին, ընդհանրապես դեռ մնում է մի 50-60 տանիկ։ Դերենք հետենք, այս նոր տղաների դետ ենք ասում։ Տղաների դա ենք ասում, որ 100 տանիք հանենց անենք, բոլորինը կարողանանք անենք, համաձայն։ Շնորհակալություն, որ մեզ չեք մոռանում։ Չէ, չէ, չկա, չէ։ Շնորհակալություն, որ դուք էլ վստահում եք։ Իրական ձևաչափության կարգը մենք շատ ունենք։ Simultaneamente. Así que, ¿qué tan difícil es?